Այս դռնից այն կողմ 11 նորաուց քահանաներ Սուրբ պատարագից րոպեներ առաջ խոստովանության առանձնական կարգի են մասնակցում։ Նոյեմբերի 21-ին ձեռնադրության և ոցման արժանացած սարկավագներն են։ Այս օրերին 40-նորյա պահեցողության շրջան են անցնում Մայր Աթոռում Սուրբ Հեչմիածնում։ Ավազանի անունով Սասուն Աշուղ Բաբյանը, այժմ Տեր Ներսես քահանան, երկար տարիներ ծառայել է Սուրբ Գայանե վանքում։ Գևորգյան հոգևոր ճեմարանում կրթությունն ավարտելուց հետո ծառայությունը շարունակել է Մայր Աթոռի տարբեր կառույցներում, ապա Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդությունում որպես գնդերեց։ Երիտասարդ տարիների ընթացքում, երբ որ կյանքը քեզ տալիս է բազում ճանապարհներ, ազատություն եւ ոմանց համար կարող է տարօրինակ թվալ, թե ինչպես են արդեն կնդրումը, ծառայությունը Աստծուն, եկեղեցում եւ արժեվում մեծ կյանքը, սակայն հավատացնում եմ ձեզ, Քրիստոսի ծառայությունը, հա, եկեղեցում ծառայությունը ամենամեծ պարգևն ու շնորհն է, որը կարող է տրվել իմ կարծիքով։ Հայ առաքելական եկեղեցում քահանաների 40-նորյա պահեցողությունն անցնում է աղոթքի, ընթերցանության, հոգևոր պատրաստության, ինչպես նաև ավակ հոգևորականների խորհուրդների ուղեկցությամբ։ Պահեցողության ընթացքում քահանաներն ապրում են ամբողջական առանձնության մեջ, շփում չունենալով արտաքին աշխարհի, այդ թվում եւ ընտանիքի անդամների հետ։ Տեր Ներսես քահանան անկեղծանում է, որ ամենաշատը կարոտում է որդուն, Ադամին։ Բացատրում եմ եւ հասկանում եմ, որ հայրիկը պետք է ծառայի, հայրիկը եկեղեցում է եւ նա պետք է սպասի։ Տագնապի զգացողություն կարող եմ ասել, որ կա, որովհետեւ ամեն դեպքում պատրաստվում ես, հասկանում ես, թե ինչպիսի մեծ պատասխանատվություն է քո սերին դրվում։ Պատարագի ընթացքում նորաօծ քահանաները Ատյոնում եւ Սուրբ Խորանին հորթատետրերով հետեւում են պատարագի արարողության ընթացքին։ Խորանին է նաեւ ավազանի անունով Արշակ Հակոբյանը, այժմ Տեր Արտաշես քահանան։ Հոգևոր կյանքում առաջին քայլերն արել է Փարաքարի Սուրբ Հարություն եկեղեցում դպրական ծառայությամբ։ Խորան բարձրանալով ինձ զգացի որպես եկեղեցական եւ մի շարք պարտավորություններ ինձ վրա վերցրեցի, քանի որ եկեղեցականը ինքը պետք է ապրի քրիստոնյայի կյանքով եւ դիմասինին կարծես քարոզի իր քայլվածքով, թե ինչպիսին է քրիստոնեությունը։ Հայ առաքելական եկեղեցում օծյալ հոգևորականը իրավունք է ստանում քարոզել Քրիստոսի վարդապետությունը, պատարակել, կատարել եկեղեցու խորհուրդներն ու արարողությունները՝ պսակ, մկրտություն, բժշկության կարգ, ապաշխարության կարգ եւ այլն։ Քահանան նաեւ համայնքի առանցքն է, խնամակալը եւ օրինակելի անհատը։ Քահանան իր օրինակով պետք է լինի առաջնորդող ժողովրդին։ Վարդանաց պատերազմում տեսնում ենք, թե ինչպես են հոգևորականները իրենք առաջ մխրճվել դեպի ոսոխը։ Նորաօծ քահանաների պահեցողությունը կավարտվի դեկտեմբերի 30-ին, որից հետո քահանաներից յուրաքանչյուրը կմատուցի իր անդրանիկ պատարագը։ Ամենայն հայոց կաթողիկոսի օրնությամբ նրանք ծառայության կնշանակվեն թեմերում եւ Մայր Աթոռի կառույցներում, լրացնելով հայ եկեղեցում այս պահին սպասավորող մոտ 500 օծյալ հոգևորականների շարքը։ Զարաղազարյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։ Արցախի Մարտունու շրջանի Մաչկալաշեն գյուղը սահմանամերձ դարձավ 44-օրյա պատերազմից հետո։ Այսօր Ամարասի վանքից առավելագույնը 1 կիլոմետր հեռավորության վրա են տեղակայված ադրբեջանական դիրքերը՝ Ամարասի դիմաց, Ջիվանի գյուղի սարի վրա։ Մաչկալաշենի մոտակա հայկական դիրքերից մեկում օրերս խաչքար տեղադրվեց։ Օրնության կարգը կատարեց Արցախի թեմի հոգևոր հովիվ Տեր Անդրեաս քահանաթավադյանը։ Արցախի Հանրապետության նախագահն էր այցելել դիրքեր հոգևորականների, նահատակ զինվորների, հարազատների, տեղական ինքնակառավարման մարմինների հետ մասնակցելու օրնության կարգին։ Խաչքարը նվիրված է 44-օրյա պատերազմում նահատակված Մաչկալաշեն գյուղի հերոսներին։ 11 զոհ է տվել Մաչկալաշենը։ Խաչքարի տեղադրումով հավերժացնում ենք մեր այն եղբայրների հիշատակը, որոնք իրենց կյանքը տվեցին հանուն այսօրվա մեր խաղաղ կյանքի, ասաց Տեր հայրը։ Գիտեմ ինչքան կարևոր է նման միջոցառումները զինվորի սպայի համար։ Եվ ընդհանրապես հոգևորականի այցը սահմանագից, սահմանակետ, զինվորի մոտ, դա
անշրջելի, ասեմ, իր հոգում լուրջ փոփոխություններ է տեղի ունենում։ Դեռ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ գյուղի ինքնապաշտպանական գումարտակը կարողացել է պահել վանքն ու գյուղը։ Հրադադարից հետո ադրբեջանական զինվորները պարբերաբար իրենց մասին հիշեցնում են, դիրքերն առաջ տալու փորձեր են անում։ Ամբողջ այդ շարժը ադրբեջանցիների կողմից սահմանով մեկ տեղի է ունեցել բերքի հավաքման ժամանակ։ Սա ճնշում է գործադրվում հայ գյուղացու, արցախցու վրա, որպեսզի ինքը իր բերքը չկարողանա հավաքել պաշարի, ձմեռան պաշար և իր եկամուտը ապահովի։ Ադրբեջանցիները տակ շատ լավ գիտակցելով են արել, ծրագրավորած են արել, սա հոգեբանական ճնշում էր մեր ժողովրդի, մեր գյուղացիների վրա։ Մաչկալաշենն ամենամոտն է Ամարասի վանքին, գյուղից վանք ոտքի ճանապարհ է։ Դարերի ընթացքում բազմիցս փորձությունների ենթարկված վանքը ավերվել է, նվաճվել արաբական արշավանքների ժամանակ, կողոպտվել թաթար-մոնղոլների կողմից, բայց ամեն անգամ հայերն այն ոտքի են կանգնեցրել։ Այսօր էլ լույս հիմնադրամի միջոցներով շարունակվում են Ամարասի վանքի շինարարական աշխատանքները։ Նշանավոր առաջին վանքն է պատմական Գրիգոր Լուսավորչի կողմից հիմքերը դրված և Մեսրոպ Մաշտոցի կողմից առաջի դպրոցը բացված, և սա հանդիսանում է կարծես արցախցիների հիմնակարը, դա կլինի հավատքի, գաղափարախոսության, թե մնալու, ապրելու, արարելու, և պատահական չէ, որ թշնամիները նույնպես բարձր են գնահատել Ամարասի արժեքը, Ամարասի կարևորությունը, և դրա համար առաջի հարվածը բոլոր պատերազմների ընթացքում Ամարասը Ամարասի վրա է եղել, այդ հովիտով են մտել թշնամին։ Տարածքներում ամեն մի թիս հող մշակել կնշանակի ապրեցնել գյուղն ու Արցախը, ասում է թեմակալ առաջնորդը։ Ինքն էլ է փորձում, եթե ոչ ամեն կիրակի, ապա երկու շաբաթը մեկ Ամարասում պատարագի մասնակցել։ Կուզենայի այդ բարերարներին, այդ ծրագրերի իրականացնողներին խորդորել, եթե կլսեն ինձ, այդ գումարները տեղափոխեն սահմանագից մեր զինվորների կացարանները լավացնելու, զինտեխնիկան թարմացնելու, իրենց կենցաղը բարելավելու, ես նպատակաուղված ծրագրերի կողմնակից եմ, որպեսզի իրականություն դառնա մեր երազածը, հայոց հզոր բանակ ունենալը։ Պատերազմից հետո այս տարվա հունիսին հայոց հայրապետը քառորի այցով Արցախում էր, ծանոթացավ վանքի հիմնանորոգման աշխատանքներին, հայրենիքի պաշտպանության համար նահատակված զինվորների հիշատակին հոգեհանգստյան կարգ կատարեց, զոհվածների ընտանիքներին իր օրհնությունն ու մխիթարությունը բաշխեց։ Անուշ Արաքելյան, Վրամ Խանամիրյան, եկեղեցական կյանք։Սա դեդրն է, Բրայլյան դեդր, որ հավասիկ այն դպիկները, որտեղ ամեն մի դար կրված է, ան առաջի գետն է, բն երգու։ Բրայլյան տարերը հատուկ գրիչով, հատուկ տետրում գրվելով դառնում են բառ, հետո նախադասություն։ Գրահամակարգը կառուցված է 6 կետերի զուգորդման վրա։ 10 տարուց ավելի է Հայաստանի Աստվածաշնչային ընկերությունը տեսողության խանգարում ունեցողների համար Բրայլյան Այբուբենով Սուրբ գրային գրքեր է հրատարակում։ Գրքերի տարածման ժամանակ էլ նկատել են, շատ են հասուն տարիքում տեսողությունը կորցրած մարդիկ, որոնք Բրայլյան համակարգով ընթերցել չգիտեն։ Հայաստանի Աստվածաշնչային ընկերության գլխավոր քարտուղար Եզնիկ արքեպիսկոպոս Պետրոսյանի նախաձեռնությամբ սկսվեց նաև Բրայլյան գրաճանաչության դասընթաց։ Վերջինը հաղարցնի Վանատանն էր, 44 օրյա պատերազմում տեսողությունը կորցրած զինվորների համար։ Մեկը Վայքից, մեկը Գյումրից, մեկը Երևանից, մյուսը Արարատից, տարբեր մարզերից, բնականորեն միտեղ հավաքել դժվար լիներ։ Եզնիկ Սրբազանի առաջարկով մենք փորձեցինք սպես հնգորյա դասընթաց կազմակերպել և հրավիրեցինք այնտեղ երիտասարդ զինվորների իրենց ուղեկիցներով, և արդեն մասնակեցի Անահիտ Խաչատրյանի Էջմիածնից գույրերի միավորման գրատարանավարուհին և շատ գիտակ անձնավորություն է, իր առաջնորդությամբ մենք այս տղաներին փորձեցինք սովորեցնել, և օրական 4 ժամ դասընթաց, և ասեմ, որ շատ ուրախությամբ, առանց հոգնելու, առանց դժգոհելու, առանց դրդնչելու, իրենք շատ լավ իմացան
կարևորությունը այս ծրագրին։ Հաղարցնում անցկացրած 5 օրերին տղաների հետ զբաղվել է նաև Գարիկ Սարկավակ Հոխանյանը։ Աստվածաշնչային ընկերությունում նախապես հոգետրավմայի ամոքման դասընթացի մասնակցած Սարկավակը օրական մի ժամ այդ ծրագրին է հատկացրել և պարապել տղաների հետ։ Այս մարդիկ ինչ էլ լինի, անպայման այդ տրավմայի միջով անցած են։ Դա էլ իր բարերար նպաստ ունեցավ, գազդուրվեցին, իրենց իսկ վկայությամբ այս վերջին դարվա ընթացքում ասում են, մենք նման խաղաղ միջավայր, մեր հոգին ամոքող, մեր հոգին խաղացնող, մենք ծրագրի չէինք մասնակցել, եւ դա մեզ համար իրոք որ երջանկություն արթող ծրագիր էր։ Թե հոգեկան կազդուրման, թե Բրայլյան գրաճանաչության ծրագրին մասնակցեցին ոչ միայն պատերազմում վիրավորվածները, այլև հաղարցնում նրանց ուղեկիցները։ Աստվածաշնչային ընկերության նախաձեռնությունն առաջին անգամ էր անցկացվում տեսողությունը հանկարծահաս կորցրած մարդկանց համար։ Կազմակերպիչների համար կարևոր են նաև սովորողների ընկալումներն ու մոտեցումները։ Փորձեցի իմանցը տնել նրանց տեղ, իրենց տեսողությունը լույսը կորցրած մարդկանց տեղ, եւ աչքերս փակեցի փորձելով այդ դարերը հավաքել, բայց դեսա շատ դժվար բան է։ Եվ այն ժամանակ հասկացա, այս մարդկանց, նման մարդկանց կարողությունը, թե ինչպիսի ուժ, ինչպիսի ներուժ ունեն կարողանան առաք-առաք այդ տարերը հավաքելու։ Եվ իրենք էլ ասում են իրենց վկայությունն է, մեզ համար այստեղ կարևորը մտածելը չէ այնքան, ինչքան պատկերացումը։ Հայաստանի Աստվածաշնչային ընկերությունը շարունակելու է ծրագրերը տեսողության խնդիրներ ունեցող մարդկանց համար։ 2022-ին զուգահեռ 2 ծրագիր կգործարկվի Սևան և Հրազդան քաղաքներում։ Պատերազմի ընթացքում վիրավորում ստացած մարդկանց համար դարձյալ կընտրեն նույն ձևաչափը՝ բոլորին մեկտեղել մի վայրում, Բրայլյան գրաճանաչությանը զուգադրել հոգեբանական աջակցությունը։ Իրենք էլ ասեցին, մենք նոր լեզու սովորեցինք, նոր մարդ դարձանք, նորից ծնվեցինք։ Եվ մենք այդ հույսն էլ տվեցինք, մաղթելով, որ մի օր մեզ ասելու եք, որ մենք մեր աչքերը փացվեցին։ Մենք համադում ենք հրաշքների։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։ Արտաշատի առաջնորդանիստ եկեղեցում այս պահին, երբ Տեր Թաթուլ քահանա Գասպարյանը մկրտության արարողություն է անում, դռներից ներս քաղաքի մի խումբ երեխաներ սրբապատկերներ են նկարում։ Նրանց ուսուցանում է սրբանկարչուհի Նունե Ստեփանյանը։ Երեխաները ուրախալի հետևում են նրա խորհուրդներին ու պատկերում են Աստվածամորն ու Հիսուս Քրիստոսին։ Շատերը նկարչական հետաքրքրություններ ունեն։ Արտաշատի արվեստի դպրոցում նկարչության են հաճախում։ Սիրում եմ նկարել, հետաքրքրվում եմ նկարչությամբ, մանրանկարներ ունեմ ու հետագայում կսեի դա գծով գնել։ Կան նաև երեխաներ, որ նկարչության չեն հաճախում, բայց հետաքրքրվել են սրբանկարչության դասերով։ Արման Ոսկանյանի ընտանիքը Արցախից է, ասում է, որ իրենց գյուղը, Քաշաթաղի շրջանի Ալաշկերտը ամենաշատն է սիրում։ Արտաշատուն վերաբնակվելու դրական կողմերն էլ չի զլանում նկատել։ Փոքրիկ գյուղ էր մեր գյուղը, եւ այդպես մենք սաղս երեք համակրմված էինք, բայց այդտեղ ինչքան ավելի շատ մարդ լինի, այնքան ավելի լավ, մենք ավելի մեծ շրջապատկ ունենանք։ Սրբանկարչության դասի ավարտին Տեր Թաթուլ քահանա Գասպարյանը ավետարանական պատմություններ է ներկայացնում։ Ընտրում է ավետարանական մի պատկեր, սրբանկար ու մեկնաբանում է այն երեխաներին մատչելի լեզվով։ Ամբողջ նպատակը հետևյալի մեջ է, որ հայ մանուկը մեծանա եկեղեցական դաստիարակություն ունենալով իր մեջ, հոգևորի գիտակցությունը ունենա իր մեջ, աստծո գիտակցությունը ունենա իր մեջ եւ ապրի բարոյական եւ հոգեվոր արժեքները մշտապես իրեն առաջնորդություն ունենալով։ Սրբանկարչության դասերի այս ծրագիրն իրագործում են Մասյացոտնի թեմն ու Հայաստանի Աստվածաշնչային ընկերությունը։ Արտաշատում հանդիպեցինք ընկերության հոգեբան Սյուզաննա Սարգսյանին։ Սրբանկարչության դասերը համակարգելուց բացի նա ներգրավված է հոգետրավմաների ամոքման ծրագրերում։ Աստվածաշնչային ընկերության աշխատակիցները հանդիպում են պատերազմում զոհվածների ընտանիքների հետ, զրուցում են նրանց հետ, օգնում հաղթահարել խնդիրները։ Սրբանկարչության դասերը Արտաշատի Սուրբ Հովհաննես եկեղեցու ծրագրերից մեկն է։ Ամռանն այս բակն ու դուռը լցվել էր 250 երեխայով, մեկ շաբաթ շարունակ նրանք այստեղ ճամբարի էին մասնակցում, նկարում, խաղում, մարզում, մարմինն ու միտքը։
Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։ Միջնադարի հայ մեծ մտածող, բանաստեղծ, աստվածաբան, երաժշտագետ ու երգահան Ներսես Շնորհալի հայրապետի մահվան 850-րդ տարելիցը ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր համաժողովի 41-րդ նստաշրջանում ընդգրկվել է հռչակավոր մարդկանց և կարևոր իրադարձությունների օրացույցում 2022-2023 երկամյակի համար։ Ներսես Շնորհալի հայրապետի մահվան 850-րդ տարելիցը հիշատակվելու է 2023-ին։ Հայաստանի ներկայացրած հայտին աջակցել են Կիպրոսը, Իտալիան, Հունաստանը և Սիրիայի Արաբական Հանրապետությունը։ Երուսաղեմի Սրբոց Հակոբյանց միաբանության անդամները ժառանգավորած վարժարանի և ընծայարանի սաները նոյեմբերի 27-ին ուխտագնացությամբ այցելել են Ֆիլիպոսի աղբյուր սրբավայր։ Այդ օրը եկեղեցական տոնացություն վկայակոչվում են Սուրբ Անդրեաս և Սուրբ Ֆիլիպոս առաքյալները։ Սրբավայրը հիշատակված է Գործ քառաքելոցում։ Այստեղ է Սուրբ Ֆիլիպոս առաքյալը մկրտել Եթովպացի ներքինուն։ Երուսաղեմի միաբանությունը տարեկան ուխտագնացություններ է կազմակերպում դեպի սրբավայր։ Շոշկավանքի Սուրբ Աստվածածին եկեղեցում Արցախի թեմի առաջնորդ Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի ձեռամբ սրբապատկեր է օծվել, մատուցվել է պատարագ։ Սրբապատկերի նվիրատուն Լիա Միրզոյանն է, նա կատարել է նահատակ ամուսնու գեներալ-մայոր Նորայր Միրզոյանի հիշատակին տված խոստումը։ Արարողության մասնակիցներն աղոթել են Արցախի խաղաղության և զորացման համար։ Բուխարեստում ոգեկոչել են արցախյան 44-օրյա պատերազմում զոհվածների հիշատակը, հայտնում է Պրահայի օրեր լրատվամիջոցը։ Սրբոց հրեշտակապետած առաջնորդանիստ Մայր Աթոռում Ռումինիայի հայոց թեմի առաջնորդի հանդիսապետությամբ կատարվել է հոգեհանգստյան կարգ նահատակված հերոսների հոգիների հանգստության համար։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։